ամենաբարձրորակ սնունդն են օգտագործում, այսինքն այնտեղ կենցաղային որևիցե դժվարություն շահառուն երբևիցե չի ունենալու։ Այսինքն բարեգործական հիմնադրամի հոգաբարձուների խորհուրդը գործում է հասարակական հիմունքներով այս պարագայում։ Հոգաբարձուների խորհրդի գլխավոր ելակետային նպատակը այն է, որ շահառուն այստեղ չի ունենալու որևիցե սոցիալական խնդիր, շահառուն այստեղ չի ունենալու որևիցե ընկճվածություն եւ բարձր տրամադրություն։ Եւ եթե շահառուն պիտի ունենա սոցիալական խնդիր եւ ընկճվածություն, ուրեմն մենք ձախողվել ենք։ Մենք նրան հնարավորինս պետք է հասցնենք այն մակարդակի, որ նա երջանիկ պիտի զգա իր օրերը, թեկուզ իր ընտանիքից հեռու։ Կարող է այդ ընտանիքի բացն էլ պիտի լրացնենք այդ չափորոշիչներով, այսինքն կարող է ինքը իր ընտանիքի հետ ավելի երջանիկ զգա, բայց հնարավորինս մենք այնպես պիտի անենք, որ ինքը այդ սոցիալական պաշտպանվածությունը եւ հոգեկան պաշտպանվածությունը ունենա։